Պոլիտիկ ԵՄ-ը գրում է. Բանակի մասին աննախադեպ մեծ ծավալի տեղեկատվություն կար նաև ԱԺ պաշտպանության և ազգային անվտանգության հարցերի հանձնաժողովում, որը իշխանապահությունից հետո իրականացնում էր նաև ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովի գործառույթները։ Այս հանձնաժողովը հնարավորություն էր ստացել տիրապետել անգամ ամենաանհասանելի գաղտնի տեղեկությունների։ Այս ընթացքում ապացուցվել է, որ հանձնաժողովից կարող են փաստաթղթեր արտահոսել։ 2020 թվականին պատերազմից 19 օր առաջ Արման Բաբաջանյանի թիմակից ԱԺ աշխատակից Գարիկ Ղազարյանը Facebook-յան իր էջում գրել էր. «Աչքովս ընկավ ապրիլյան պատերազմի մասով ԱԺ քննիչ հանձնաժողովի 1-2 արձանագրություն. Ճիշտն ասած, այն չանբանել որպես խայտառակություն պարզապես չեմ կարող և մեղք է»։ Այս միջադեպից հետո իրավապահ կառույցները որևէ գործողություն չարեցին պարզելու համար, թե որտեղից նշված անձին հասանելիություն գաղտնի փաստաթղթերին։ Ու հիմա, երբ տարբեր վարկածներ են հնչում Ադրբեջանին հասած տեղեկությունների մասին, պետք է ուշադրության արժանանա նաև վարկածը, ըստ որի Ադրբեջանի տեղեկություններ կարող էին հասնել Անդրանիկ Քոչարյանի ղեկավարած հանձնաժողովի ձեռքի տակ եղած փաստաթղթի արտահոսքի արդյունքում, գրում է Կայքը։ Փաստորաթերթը գրում է. Փաշինյանն իր ցուցակում նախատեսում է ընդգրկել իշխանություններին սպասարկող բիզնես շրջանակների մի քանի ներկայացուցիչների և պայմանավորվածություններ կան, որ նրանք պետք է լինեն առաջին 20-ամյակում։ Թերթի աղբյուրի փոխանցմամբ այս փաստը գործող որոշ պատգամավորների մոտ բավականին ցավոտ է ընդունվել, քանի որ նրանց մեծամասնությունը ցուցակում զբաղեցնելու է ակնհայտ ցածր հորիզոնական և ըստ ամենայնի խորթարան չեն մտնի։ Թերթի տեղեկություններով օրերս քաղաքացիական պայմանագրի կենտրոնական գրասենյակում տեղի ունեցած գորգորոցները և քաշքշուկը ուղղակիորեն կապված են այս գործընթացների հետ։ Այս միջադեպը բացառություն չէ, պակաս լարված չէ նաև մարզային կառույցներում տիրող ընդհանուր մթնոլորտը, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է. Այս ընտրությունների նոու-հաուն լինելու է հետևյալը. Թեկնածու կուսակցությունները կարճաժամկետ աշխատատեղեր կբացեն, մարդկանց կընդունեն աշխատանքի։ Դա կարվի նախադրական շտաբների անվան տակ։ Այս խեմայից օգտվելու է ինչպես իշխանությունը, այնպես էլ ընդդիմությունը։ Իշխանությունն այսօր էլ սկսել է համատարած աշխատանքի ընդունել մարդկանց և ընտրություններից հետո աշխատանքի տեղավորելու խոստումներ տալ։ Իսկ թեկնածու կուսակցություններից մեկը պատրաստվում է հարյուրավոր նախադրական շտաբներ բացել բոլոր մարզերում և ամեն շտաբում 5-ական մարդ ընդունել աշխատանքի 2 ամսով։ Իրավապահները խոշորացույցի տակ են վերցել քիչ թե շատ հայտնի բոլոր այն անձանց, ովքեր իշխանության հետ չեն։ Հազարավոր քրեական գործեր են հարուցվել մարզերում պաշտոն և բիզնես ունեցող անձանց դեմ։ Զանգվածային ստուգումներ են անում համայնքապետարաններում, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Պետական վերահսկողական ծառայությունը և հաշվեքննիչ պալատը այս օրերին ստուգումներ են իրականացնում առողջապահության նախարարությունում։ Թերթի աղբյուրները տեղեկացնում են, որ ուսումնասիրվում է հատկապես Արսեն Թորոսյանի նախարար լինելու ժամանակահատվածը, նրա կատարած աշխատանքը։ Կառավարությունից հանձնարարական է տրվել երկու կառույցներին ուսումնասիրել կորոնավիրուսի հետ կապված բոլոր հարցերը, պարզել, թե այդ ընթացքում ինչպես է ծախսվել բյուջեն ու ինչ աշխատանքներ են իրականացվել, գրում է թերթը։ Thank you.